gæt gong kong, hej lo, astrid, bedst kom tro med min tima. Այսօր յուղի փոքրիկների ուրախ քիչերից մի ձայն է սրանում ու միանում համայն հայրենի մանկակրթական կանչերից։ Շուրջ մեկ տարի առաջ խորթային տարիներից մնացած Իսաբել մանկապարտեզի այս կառույցի վերակառուցման աշխատանքները սկսեց նախկին իրանահայ, այժմ գերմանաբնակ պարոն Ռազմիկ Թադևոսյանի բարերարությամբ։ Շենքը, որից մնացել էր համարյա 4 պատ եւ խարխրած մի ծածկ, ենթարկվեց հիմնանորոգման, սեյսմիկ վերազինման, բարեկարգման եւ ապահովագրվեց համաձայն ճարտարապետական նորմերի ու արդիական չափանիշների եւ շահագործման նպատակով թվականից ապրիլ 10-ին պաշտոնապես հանձնվեց գյուղապետարանին։ Մանկապարտեզը այսօր պատրաստ է իր հարկի տակ ընդունելու համայնքի թվով 90 մանուկների։ Սա իհարկե երկրորդ նախագիծն է, որ բարերարի միջոցով իրականացել է համայնքում։ Առաջինը, ինչպես քիչ առաջ այցելեցիք, միջգյուղական ամենաարդյական կառուցվածքով ու գերհարկեցած սարքավորումներով բուժ կենտրոնն էր, նվիրված բարերարի ծնողների հիշատակին։ Այս զույգ նախագծերի նախագծերին հատկացվել է շուրջ 3 միլիոն 500 ամերիկյան դոլար։ Ինչ վերաբերում է մանկապարտեզին, ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել բոլոր բարերարներին, նախաձեռնողներին եւ իդոք սա մեծ բարեգործություն է, հայաննպաստ, ազգանպաստ աշխատանք է եւ եւս մեկ անգամ շնորհավորում եմ եւ շնորհակալություն եմ հայտնում։ Նման մանկապարտեզներ մենք պետք է ունենանք նաեւ բոլոր համայնքներում, իհարկե մեծ նաեւ մեր 915 համայնքներից կան համայնքներ, որոնք չունեն նման կառույց։ Եվ կառավարության համար դա լինելու է խնդիր, որպեսզի կարողանանք աջակցել մեր համայնքին։ Իհարկե դա համայնքային ենթակայության են, դա համայնքի ներքին խնդիրն է, բայց հասկանում ենք հանդերձ, հասկանալով հանդերձ ուզում եմ արձանագրել, որ համայնքները չունեն նման ֆինանսական հնարավորություններ։